Բարև ձեզ։ AMGN News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա իրադարձությունները եւ դեպքերը ամբողջությամբ եւ անկեղծորեն մեր հավատարիմ հեռուստադիտողների համար, ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Ադամ Շիֆը հերթական հայամետ ակցիան կանի։ Ռոբերտ Մենենդեսին մեղադրանք են առաջադրել։ Խոշոր հրդե Ուիլմինգտոնում մեկ մարդ զոհվել է, 15-ը վիրավորվել։ Կիպրոսը քրեականացրեց հայոց ցեղասպանության ժխտումը։ Գագիկ Ծառուկյանի թեսան նշանակվեց Կոտայքի մարզպետ։ Իսկ այժմ մանրամասն։ Իր հայանպաստ գործունեությամբ հայտնի կոնգրեսական ներկայացուցիչների պալատի անդամ Ադամ Շիֆը տեղեկացրել է, որ ապրիլի 22-ին մի ամբողջ ժամ կտրամադրի ներկայացուցիչների պալատում հայոց ցեղասպանության զոհերի անունների ընթերցմանը։ Կոնգրեսականը կոչ է արել ցեղասպանության զոհերի ժառանգներին իրենց հարազատների անունները ուղարկել իրեն, որ դրանք ևս ներառվեն ընթերցվելիք ցուցակում։ Մեկ ժամվա ընթացքում ես կկարողանամ ընթերցել ցեղասպանությանը զոհ գնացած մարդկանց միայն փոքր թվի անունները, իսկ 1.5 միլիոնից ավելի զոհվածների անունները ամբողջովին ընթերցելու համար կպահանջվեն շաբաթներ։ Լիահույս եմ, որ իմ այս քայլով կօգնեմ հանրության ուշադրությունը հրավիրել այս ոչռագործությանը։ Մարդիկ, ում անունները ես կընթերցեմ, եղել են որդի, դուստր, մայր, հայր, տատ և պապ, մորաքույր և քեռի, նրանցից ամեն մեկի կյանքը անգին էր, ասել է կոնգրեսականը։ Լվադա կենտրոնի կողմից անցկացրած վերջին հարցումների համաձայն Ռուսաստանում Միացյալ Նահանգների հանդեպ դրական վերաբերմունք ունի միայն 19%, բացասական 73%-ը։ Եվրոպայի հանդեպ դրական վերաբերմունք ունի հարցվածների 25%-ը, իսկ բացասական 64%։ Ռուսաստանում նահանգների եւ Եվրոպայի վարկանիշը կայուն անկում է գրանցում 2014-ից ի վեր։ Ամերիկայի հանդեպ բացասաբար տրամադրված քաղաքացիների թիվը 2013-ից մեծացել է 2 անգամ։ Ուկրաինայի հանդեպ դրական վերաբերմունք ունի հարցվածների 31%-ը, իսկ բացասական 55%-ը։ Ռուս անկախ փորձագետների գնահատմամբ պատճառն այն է, որ ռուսական հրատվամիջոցները օր ու գիշեր քարոշչության միջոցով նահանգների բացասական կերպարն են ստեղծում։ Միացյալ Նահանգների հետաքննությունների դաշնային բյուրոն հայտնել է Ֆիլիպիններում իրենց կողմից ամենափնտրվող ահաբեկիչներից մեկի Զուլկիֆլի Բինհիրի սպանության մասին, նշում է, որ Բինհիրը, ում բռնելու համար ամերիկյան իշխանությունները $5 միլիոն պարգևատրում էին խոստացել, սպանվել է դեռևս հունվարին։ Բինհիրը ծնվել է Մալայզիայում 1966-ին, ինժեների կրթություն ստացել է Միացյալ Նահանգներում, նրան համարում են Կումպուլոն Մոջահեդին Մալայ Աբեկչական կազմակերպության ղեկավար և Ջեմա Իսլայմա կազմակերպության կենտրոնական հրամանատարության անդամ։ 2003-ից նա գտնվել է Ֆիլիպիններում, որտեղ ենթադրվում է իսլամիստների ռումբ պատրաստել է սովորեցրել։ Ջեմա Իսլամյան համարվում է Ալ-Քաիդայի ճյուղավորումը և պատասխանատու է Ֆիլիպիններում ահաբեկչությունների համար։ Ռոբերտ Մենենդեսին մեղադրանք են առաջադրել, դիտենք մանրամասները։ For nearly 3 years, I've lived under a Justice Department cloud. Սենատի ամենահայամետ անդամներից մեկին Նյու Ջերսիից ընտրված դեմոկրատ Ռոբերտ Մենենդեսին կոռուպցիայի մեղադրանք են առաջադրել։ Դատախազությունը Մենենդեսին ընդհանուր առմամբ 14 կետով է մեղադրում. պաշտոնական դիրքի չարաշահում, խարդախություն, կաշառակերություն։ Ռոբերտ Մենենդեսը կտրականապես հերքում է իրեն ներկայացվող մեղադրանքները։ 3 դատախազության կողմից մեղադրանքների պաշտոնական հրապարակումից մի քանի ժամ անց սենատորը, որը գլխավորում է Արտաքին հարաբերությունների անձնաժողովը, ժամանակավոր պաշտոնաթողություն է խնդրել եւ հայտարարություն արել։ Ես վրդովված եմ, որ 3 տարի առաջ արդարադատության նախարարության դատախազները սկսեցին այս հետաքննությունը։ Դա տեղի ունեցավ այն բանից հետո, երբ դատախազներին կեղծ մեղադրանքների հիման վրա մոլորության մեջ գցեցին մարդիկ, ովքեր քաղաքական ինչ-ինչ նպատակներից ելնելով ցանկանում են լրացնել ինձ, բայց ես չեմ լրելու։ Ավելին, ես համոզված եմ, որ ի վերջո ես կարդարացվեմ, իսկ այդ մարդիկ պարզապես խայտառակ կլինեն։
Պաշտոնական մեղադրանքի մի զգալի մասը վերաբերում է Ռոբերտ Մենենդեսի եւ նրա վաղեմի ընկերոջ Ֆլորիդայում բնակվող բժիշկ եւ գործարար Սալոմոն Մելջենի կապերին։ Դատախազության պնդմամբ Մենենդեսը, օգտագործելով իր դիրքը, զբաղվում էր Մելջենի բիզնես շահերի հովանավորությամբ։ Փոխարենը Մելջենը տարիներ շարունակ բարձրաստիճան սենատորին բազմաթիվ թանկարժեք նվերներ էր մատուցում։ Այսպես, ըստ մեղադրանքի, Մենանդեսը Ֆլորիդացի գործարարի հաշվին հանգստացել է Դոմինիկյան Հանրապետության ամենաթանկարժեք հանգստավայրերից մեկում, Սիրիայի հետ մեկնել է Փարիզ, իջևանելով մի հյուրանոցում, որտեղ կեցության մեկ գիշերվա արժեքը գերազանցել է 1000 ամերիկյան դոլարը։ 2003-ից 2011 թվականներին Մենենդեսը բազմաթիվ անվճար ուղևորությունների է մեկնել Մելջենին պատկանող օդանավերով։ Նշենք, որ արտաքին հարաբերությունների ազնաժողովի նախագահի պաշտոնում Մենենդեսին կարող են փոխարինել դեմոկրատական կուսակցությունից Բարբրա Բաքսերը կամ Բենջամին Քարդինը։ Հաթորնում սարսափելի վթար է եղել, որի հետևանքով մեկ մարդ զոհվել է, իսկ նրա վարած մինիվենը կիսվել է բախվելով սյանը։ Վթարը եղել է առավոտյան ժամը 10-ի սահմաններում 135-րդ փողոցի եւ Հաթորն բուլվարի խաչմերուկում։ Լոս Անջելես Քաունթի հրշեջ ծառայության փոխանցմամբ վարորդը վթարի հետևանքով տեղում մահացել է։ Դեպքի վարժանած ոստիկանները փակել են երթևեկությունը հատուկ միջոցների կիրառմամբ։ Սյունը ազատել են Toyota Sienna minivan-ից։ Ոստիկանության սպա Ուիլբեր Թերերայի խոսքով վթարի պատճառը մեծ արագությունն է եղել։ Մեքենայում այլ անձինք չեն եղել։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Հետաքննությունների դաշնային բյուրոն ձերբակալել է երկու կանանց, ովքեր կասկածվում են Նյու Յորքում ամբողջական գործողություն նախապատրաստելու մեջ։ Ձերբակալվածներն հանդիսանում են Իսլամական պետություն, ահաբեկչական խմբավորման անդամներ, Միացյալ Նահանգների քաղաքացիություն ունեն և համապատասխան պատրաստություն են անցել Սիրիայի և Իրաքի ճամբարներում։ Հայտնի է նրանց անունները՝ 28-ամյա Նոել Վլենցեզը և 31-ամյա Էջիա Սիդիկուին։ Նրանք բնակարան էին վարձում Նյու Յորքի Քուինս թաղամասում։ Ահաբեկչուհիները ծրագրում էին գործի դնել ինքնաշեն պայթուցիկ սարքը։ Հիշեցնենք, որ իրավապահները նախորդ շաբաթ Իլինոյս նահանգում ձերբակալել էին երկու տղամարդու, որոնք կրկին կասկածվում են Իսլամական պետության հետ առնչություններ ունենալու մեջ։ Մայամիում սպանել են կանադական հյուպատոսի որդուն։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Ֆլորիդայի Մայամի քաղաքում գնդակահարել են Կանադայի գլխավոր հյուպատոս Ռաքսանա Դյուբեի 17-ամյա որդուն Ժան Վադաֆիբերզուին։ Ոստիկանությունը կարծում է, որ սպանությունը տեղի ունեցել թմրանյութի վաճառքի հետ կապված հաշվի արդարի ժամանակ։ Իրավապահները առայժմ տեղեկություններ չունեն, թե ով կարող էր կրակել հյուպատոսի որդու վրա։ Դեպքի վարժանած ոստիկանները ձերբակալել են հյուպատոսի կրտսեր որդուն 15-ամյա մարքին։ Նա կասկածվում է սպանության մեջ, սակայն մանրամասները չեն հաղորդվում։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ Դյուբեի որդիները ժամանել են դեպքի վայր, որտեղ պետք է թմրանյութերի վաճառքի գործարք կնքվեր։ Նրանք եկել են դիվանագիտական համարանիշներով BMW մակնիշի մեքենայով։ Դեռահասները զինված են եղել։ Նշվում է, որ սպանվել է Woman Joshua Wright, թմրավաճառներից մեկը, իսկ նրա ընկեր 19-ամյա Anthony Rodriguez-ը վիրավորվել է։ Քննության տվյալներով գործարքը ավարտվել է վեճով և կրակոցներով։ Խոսքը 5000 դոլար արժեքով թմրանյութի մասին է։ Հետաքննությունը համատեղ իրականացնում են ամերիկյան և կանադական իրավապահ մարմինները։ Մեկ մարդ զոհվել է, ևս 15-ը մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել Սաութ Լոս Անջելեսի մոթելում բռնկված հրդեհի հետևանքով։ Հրդեհը բռնկվել է գիշերը ժամը 3:13-ին Ուիլմինգթոնի 100 East C Street հասեյում գտնվող երկհարկանի շենքում։ Հրշեջ ծառայության ներկայացուցիչի խոսքով մարդկանց մեծ մասը վիրավորվել է, քանի որ ստիպված են եղել թռչել պատուհանների ցած։ Դեպքի վայր 100-ից ավելի հրշեջներ, 5 հրշեջ հաշվարկ բժիշկներ են ժամանել, որոնց հաջողվել է միայն մոտ 1 ժամ անց մարել կրակը։ Չափահաս մի տղամարդ մահացել է տեղում։ 12 վիրավորների տեղափոխել են հիվանդանոց, նրանցից մի քանիսի վիճակը ծայրահեղ
վերահեղ ծանր է։ Մոթելում 30 մարդ է եղել, ովքեր չեն վիրավորվել։ Նրանց կացարան է տրամադրել Կարմիր խաչը։ Հրդեհի բռնկման կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Ըստ իրավապահների, կասկածներ կան, որ հրդեհը միտումնավոր է եղել։ Հրաձգության հետևանքով Հաթորնում սպանվել են մի տղամարդ և 44-ամյա Դենիս Բերին, իսկ նրա որդին 12-ամյա դեռահասն էլ վիրավորվել է։ Լոս Անջելեսի արվարձանում Դենիս Բերին մոտեցել է ոստիկանին և հայտնել, որ իրեն հետապնդում են։ Այդ պահին մոտեցել է Cadillac մակնիշի մեքենան, որից կրակոցներ են արձակել կնոջ ուղությամբ։ Ի պատասխան ոստիկանը ևս կրակել է։ Տղամարդն ու կինը տեղում մահացել են։ Մերսեդես մեքենայում գտնվող դեռահասը վիրավորվել է։ Քյանդիլակի վարորդը և մյուս ուղևորը ձերբակալվել են։ Պարզվել է, որ մեքենայի ընթացքի ժամանակ կինը նայել է Քյանդիլակի վարորդին և ծիծաղել է։ Քյանդիլակը սկսել է հետապնդել կնոջը և անչափահաս որդու առջև գնդակահարել է նրան։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Լոս Անջելեսի ոստիկանությունը նախազգուշացում է տարածել Թփենգայի բնակիչների համար, նշելով, որ վերջին շրջանում աննախադեպ ավելացել են գողությունները։ Վեսթ Հիլզում 1 օրում 6 տուն են կողոպտել։ Բոլոր դեպքերը եղել են 3 առավոտյան ժամը 11-ից մինչև ցերեկը ժամը 2-ը, երբ 3 ժամվա մեջ։ Գրեթե բոլոր դեպքերում տներում մարդ չի եղել, միայն 1 դեպքում տանտերը մտել է այն պահին, երբ գողոպտիչները մակրազարդում էին տունը։ Ըստ նկարագրության կասկածյալները աֆրոամերիկացիներ են, մեկը 18-ից 20 տարեկան 6 ոտնաչափ հասակով, 200 փաունդ քաշով և միջին կազմվածքով։ Մյուսի մասին միայն հայտնի է, որ մոտ 20 տարեկան է։ Գողոպտիչները եղել են արծաթագույն Acura մակնիշի մեքենայով։ Արտառոց միջադեպ Դյուքի համալսարանի մոտ դիտենք։ Հյուսիսային Քերոլայնայում Դյուքի համալսարանի ղեկավարությունը հետաքննում է միջադեպը, որը ապշեցրել է հանրությանը։ Քյամփսի մոտ ծառից կապված կախաղանի պարան են գտել։ Այդ տարածաշրջանում նման նշանը հատուկ իմաստ ունի, որտեղ լինչահարողները տարիներ շարունակ ահաբեկել են սևամորթներին։ Երբ հայտնաբերել են օղակը, մի քանի հազար մարդ է հավաքվել գոթական ոճի զանգակատան մոտ իրենց բողոքը հայտնելու։ Համալսարանի նախագահ Ռիչարդ Բրոդհեդը նահանգի բոլոր բնակիչներին կոչ է արել դիմագրավել ռասիզմի դրսևորումներին, մինչ ոստիկանությունը և համալսարանի վարչակազմը քննում են դեպքը։ Ոստիկանության փոխանցմամբ կախաղանի օղակը հայտնաբերվել է գիշերը ժամը 2-ի սահմաններում Բրայան կենտրոնի հրապարակի մոտ, որտեղ գտնվում է ուսանողների հանրակացարանը։ Աֆրոամերիկյան ուսանողական դաշինքի փոխնախագահ Հենրի Վաշինգտոնն հայտնել է, թե 14 ուսանողներ տեսել են, որ օղակը կախված է եղել ամբողջ գիշեր։ Նշվում է նաև, որ համալսարանում մի քանի ռասայական միջադեպեր են եղել։ Վերջին շրջանում համալսարանի տարածքում աֆրոամերիկացիների հասցեին նաև սպառնալիքներ են հնչել։ Այժմ գովաստ մեր եթերում։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բակ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում ձուկ գալ, ես ունեմ շատ մնալ։ Մայրիկ, ինձ ասա, էլի են գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չեք նախ Հրաունը։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818 985 5990 հեռախոսահամարով։